Արդեն մի քանի ամիս է օծանելիքս համարյա վերջանում է, հիմա կաթիլ-կաթիլ եմ օգտագործում ու շատ բարդ ընտրության առաջ էի կանգնած, ունեմ տասնյակներով օծանելիքներ, բայց չէի կողմնորոշվում որը օգտագործեմ հիմա, քանի որ դժվար եմ հարմարվում նոր օծանելիքների հետ, բայց ուզում էի բույրս փոխել ու վերջում կանգնեցի սի պարֆումերացված օծանելիքների վրա, հիմա էլ մտորում եմ կապույտը թե դեղինը, բայց կապույտը տենց ծովային օդ, այնպես թվում է ինձ ավելի շատ այս դուր գալու, ու եկեք միասին բացենք ու հասկանանք, իրոք ես օծանելիքը կհարմարվեմ իր հետ, կօգտագործեմ թե շատ օծանելիքների նման իրանք նույնպես կբացվեն ու չեն օգտագործվի։ Փորձեմ զգուշությամբ բացել, չվնասելով դուքը։ Ստացվեց, այնուամենայնիվ վնասեցի մի փոքր։ Եթե ոտներ բարև ես։ Միապեսնենք։ Ինքը դիզայնը շատ սիրուն է։ Հոտն էլ բավականին լավն է, բայց ես մի անգամից չեմ կարում ընտրեմ, պիտի այսօր մնա ինքը, որ հասկանամ իրան հավանում եմ, թե ոչ, բայց առաջին հայացքից լավն էր հոտը, ծովային ինչ-որ տենց թարմացնող հավես հոտ է, կարծում եմ ամառվա համար իրանք շատ հարմար բույր են։